Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացում Հայաստանի Հանրապետության ընդերքի մասին օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Փորձեմ մանրամասն ներկայացնեմ նախագծով նախատեսված հիմնական փոփոխությունները։ Օրենսգրքի 7-րդ հոդվածի 6-4 կետով եւ 63-րդ հոդվածի 10-րդ մասերով սահմանված է կանխատեսումային պաշարներ եզրույթը, որը նախագծով փոխարինվում է կանխատեսումային ռեսուրսներ եզրույթով։ Հաշվի առնելով, որ օգտակար հանածոյի պաշարները դրանք օգտակար հանածոյի կուտակումներ են, որոնց ծավալը, քանակը, որակը եւ տարածքային դիրքն ու ձևը որոշված են, իսկ կանխատեսումային ռեսուրսները օգտակար հանածոյի առկայությունն է, որի քանակը, որակը եւ արդյունաբերական նշանակությունը դեռ որոշված չեն։ Օրենսգրքի 15-րդ հոդվածի 2-րդ մասի 7-րդ կետը տրվում է նոր խմբագրությամբ, հաշվի առնելով, որ կատարվող փոփոխություններով բացի պինդ օգտակար հանածոներից նախատեսվում է նաև ստորերկրյա ջրերի պաշարների շարժի վերաբերյալ տարեկան հաշվետվության ձևի սահմանում։ Օրենսգրքի 16-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված է, որ Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 24-րդ հոդվածով սահմանված հատուկ նշանակության սահմանային հողերում սահմանային գետերի ափերին գտնվող գետավողղատային տիպի հանքավայրերից ավազի եւ ավազակոպչային խառնուրդի վերականգնվող պաշարների արդյունահանման համար հողամասի նպատակային նշանակության փոփոխություն եւ հողամասի հատկացում չի պահանջվում։ Նախագծով առաջարկվում է սույն հոդվածի 2-րդ մասից հանել հողամասի հատկացում բարերը։ Հաշվի առնելով, պետական եւ համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերի հաշվառման եւ հողային կատաստրում գրանցման անհրաժեշտությունը։ Նախագծով նախատեսվում է տարանջատել օրենսգրքի 17-րդ հոդվածի առաջին մասի 25-րդ կետով սահմանված օգտակար հանածոների պաշարների դասակարգման կիրառման հրահանգները, մեթոդական ցուցումները եւ դրանց սահմանումները։ Օրենսգրքի 17-րդ հոդվածի առաջին մասի 25-րդ կետով ամրագրվում է օգտակար հանածոների պաշարների դասակարգման կիրառման հրահանգների սահմանումը եւ ընդերքի օգտագործման եւ պապանության բնագավառում լիազոր մարմնի իրավասություններում լրացվում է նոր 27-րդ կետ, որով սահմանվում է օգտակար հանածոների հանքավայրերի կոնդիցիաների պարամետրերի երկրաբանատնտեսագիտական հիմնավորման մեթոդական ցուցումների հաստատումը։ Նախագծով առաջարկվում է ընդերքի 22-րդ հոդվածը վերնագրել ընդերկօգտագործման եւ իրավունքի փոխանցումը եւ նշյալ հոդվածը ներկայացնել նոր խմբագրությամբ, իսկ օրենսգրքի 24-րդ հոդվածը ուժը կորցրած ճանաչել։ Օրենսգրքի 22-րդ հոդվածը առաջարկվում է խմբագրել նախատեսելով, որ ընդերկօգտագործման իրավունքը փոխանցվում է իրավաբանական անձի վերակազմակերպման, միաձուլում, միացում, բաժանում, առանձնացում, վերակազմավորում դեպքերում իրավահաջորդության կարգով բաժանիչ հաշվեգշրի կամ փոխանցման ակտի հիման վրա։ Միևնույն ժամանակ, հաշվի առնելով ընդերկօգտագործման իրավահարաբերությունների հանրային իրավական բնույթը եւ ընդերկօգտագործման իրավունքի ձեռբերման իրացման համար ՀՀ օրենսդրությամբ նախատեսված պահանջները, նախագծով նախատեսվում է, որ ընդերկօգտագործման իրավունքի փոխանցումն իրականացվի լիազոր մարմնի համաձայնությամբ։ Հարկ է ընդգծել, որ իրավաբանական անձի վերակազմակերպման դեպքերը ռիսկային են, պահանջում են համապատասխան փաստաթղթերի ուսումնասիրություն հավաստելու համար, որ վերակազմակերպված ընդերկօգտագործողը կարողանա Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով իրացնել իր ընդերկօգտագործման իրավունքը եւ կատարել ընդերկօգտագործման պարտավորությունները։ Միևնույն ժամանակ, հաշվի առնելով, որ օրենսգրքի 23-րդ հոդվածը վերաբերվում է ընդերկօգտագործման իրավունքի փոխանցման վերաբերյալ համաձայնություն տալու կարգին, առաջարկվում է օրենսգրքի 23-րդ հոդվածի առաջին մասը շարադրել նոր խմբագրությամբ, համաձայն որի անձը, որը մտադիր է օրենսգրքի 22-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված դեպքում փոխանցել իրեն պատկանող ընդերկօգտագործման իրավունքը, լիազոր մարմինը ներկայացնում ընդերկօգտագործման իրավունքի փոխանցման մասին դիմում։ Նախագծով նախատեսվում է նաև օրենսգիրքը լրացնել նոր 55.1 հոդվածով, համաձայն որի կկարգավորվի անհաղթարելի ուժի առաջացման հետևանքով, այդ հանգամանքների գործողության ժամկետով, ընդերկօգտագործման գործող իրավունքի ժամկետի երկարաձգման հետ կապված իրավահարաբերությունները, ինչը հնարավորություն կտա ընդերկօգտագործող ընկերություններին պատշաճ կատարել այն պարտավորությունները, որոնք չեն կատարվել կամ ոչ պատշաճ էին կատարվել աշխարհում եւ Հայաստանի Հանրապետությունում վերջին տարիներին ստեղծված անկանխատեսելի եւ արտակարգ պայմաններում, որոնք ազդեցություն ունեցան նաեւ ընդերկօգտագործման պարտավորությունների կատարման վրա։
Հաշվի առնելով, որ վերնշյալ իրավակարգավորումը չի վատարացվում, այլ հակառակը բարելավում է օրենքի կարգավորման շրջանակում գտնվող սուբյեկտների իրավական վիճակը, օրենքին տրվել է հետադարձ ուժ վերջին 4 տարիների համար, հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 73-րդ հոդվածը եւ վերջին տարիներին մեր հանրապետությունում տիրող իրավիճակը, քաղաքացիական անհնազանդություններ, պատերազմ եւ այլն։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ առաջարկվող նախագծում տրվում է անհաղթարելի ուժ հասկացությունը, իրավաբանական տեխնիկայի տեսանկյունից միանաման սահմանում ունենալու համար օրենսգրքի 30-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետում եւ 68-րդ հոդվածում նույնպես կատարվել են փոփոխություններ։ Այսքանը, շնորհակալություն, պատրաստ եմ պատասխանելու ձեր հարցերին։ Հարցերի համար հերթագրում։ Բաբկեն Պարոն Հարությունյան, հանձնաժողովի նիստից հետո, երբ դրական եզրակացություն տվեցինք նախագծին, մի շարք հասարակական կազմակերպություններ հայտարարություն են տարածել եւ իրենց մտահոգություն են հայտնել այս օրենքի հետ կապված, մասնավորապես նշում են, որ փոփոխության այն դրույթը, որով սահմանվում է, որ ֆորս մաժորային իրավիճակների դեպքում ու թվարկվում է բնական աղետներ, քաղաքացիական պատերազմ, քաղաքացիական անհնազանդություն, որ այս դեպքերի ժամանակ հաշվի են առնվում, որ դրանք ֆորս մաժորային իրավիճակներ են եւ տնտեսվարողների ներք օգտագործման իրավունքը կարող է երկարացվել, իրենք նշում էին, որ քաղաքացիական անհնազանդություն ձևակերպումը անորոշություն է պարունակում եւ օրենքում դա բաց է իրականում։ Ես ուզում եմ հարցի ժամանակ հիշեցնել, որ մենք պատրաստվում ենք առաջին ընթերցման դերամշակված տարբերակը ընդունել, սակայն քանի որ փոփոխությունը ուշ էր ստացվել ընդդիմության առաջարկը հաշվի առնելով, դա թողեցինք առաջին երկրորդ ընթերցում, բայց խնդրում եմ այս հնարավորությունը օգտագործելով պարզաբանել, թե քաղաքացիական անհնազանդություն ասելով ինչ նկատի ունեք եւ այդ փոփոխությունը ինչ տեսքով է մտնելու առաջին երկրորդ ընթերցման ժամանակ։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, դուք ճիշտ եք, հանձնաժողովի նիստից առաջ շատ քիչ էր մնացել հանձնաժողովի նիստին եւ մեզ առաջարկվեց այդ պարզաբանումը, որպես լրամշակված տարբերակ ներկայացնել հանձնաժողովի նիստին, մենք ներկայացրել ենք, սակայն ինչպես հանձնաժողովի նիստի ժամանակ ներկայացվեց, տեխնիկական պատճառներով դրանք չէին ներկայացվել բուն հանձնաժողովի նիստին եւ այդպես խնդիր առաջացավ եւ պայմանավորվեցինք առաջինից երկրորդ ընթերցում այդ լրացումը կատարել։ Այո, անհանգստություն կար քաղաքասարակության կողմից, ես ունեցա մեր նախարարությունում իմ նախաձեռնությամբ հանդիպում ունեցանք եւ փորձեցինք նաեւ անմիջական միջավայրում պարզաբանել այն բոլոր մտահոգությունները, որոնք որ առկա էին քաղաքասարակության մոտ։ Իհարկե, ինչպես իրենք նշեցին, ոչ բոլոր խնդիրները իրենց համար վերջնական պարզաբանում ստացան, սակայն իրավաբանորեն, ինչպես նշեցի, հնարավոր է այդ տեխնիկական լրացումը կատարել եւ պարզաբանել։ Քաղաքացիական անհնազանդություն տերմինը, այո, ներքի օրենսգրքում առաջի անգամ պետք է օգտագործվի եւ մենք կատարել ենք նաեւ լրամշակված տարբերակի համար օրենքում օգտագործող հասկացությունների մասում նույնպես լրացնել այդ հասկացողությունը եւ քաղաքացիական անհնազանդություն ասելով, մենք հասկանում ենք այն հնարավորությունը, որ մարդիկ կարող են օգտագործել եւ կազմակերպել ակցիաներ այս կամ այն քաղաքականության դեմ, որը վարվում է կառավարության կամ իշխանությունների կողմից։ Եվ այստեղ ինչ ենք մենք ուզում ասել, որ անկախ նրանից առաջարկում արձագանքից հետո շարունակեք, էլի համեցեք, ավարտել ավարտել ժամանակը։ Խնդրեմ, պարոն Հարությունյան, եթե ավելացնելու բան կա, ավարտ։ Խնդրեմ, համեցեք։ Եվ անկախ նրանից, ինչ կարող է տեղի ունենալ Հայաստանի Հանրապետությունում, մենք փորձում ենք բարելավել ներդրումային միջավայրը եւ ներդրողներին ասում ենք, որ անկախ նրանից, ինչ է տեղի ունենում երկրում, մենք ձեզ այդ ռիսկերից ապահովագրում ենք եւ այդ իրավիճակը բարելավելուն է միտված այս փոփոխությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեզ հարցերը ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։